De aici Dima Vorec, Van! Բարև ձեզ, ես Վանն եմ, ես ահավոր հետաքրքրասեր եմ ու իմ հետաքրքրասիրության պատճառով իմ մոտ առաջանում են բազմաթիվ հարցեր։ Այդ հարցերից մեկը իմ մոտ առաջացավ այն ժամանակ, երբ հասկացա, որ ես վերջերս ինչքան նստել եմ տաքսի մեքենան եղել աճրուլ։ Ու արդեն հերթական անգամ նստած աճուր մեքենայի մեջ մտածում էի. Ինչի են տաքսիստները սկսել աճուր մեքենա քշել։ Ինչի։ Ինչ օգուտ կա դրանից։ Ինչի են սկսել աճուր մեքենա քշել։ Ու այդ պահին տաքսիստը մտավ ջրափոսի մեջ ու ամբողջ ջուրը շփեց փողոցում կանգնած մարդկանց դեմքին։ Ու այդ կանգնածներից մի աղջիկ նայելով իմ ուղությամբ ասեց. «Ոչխար նայ, ոնց ես քշում»։ Ու ես հասկացա։ Ընդհանրապես Երևանում շատացել են աճուր մեքենաները։ Ու այդ վարողների մեջ, աճուր մեքենա վարողների մեջ կա մի խումբ, որ հարցնում ես, ասում ես, ինչ ես աճուր մեքենա վարում, պատասխանում ա. «Սիրում եմ»։ «Համը $2000 էժան եմ տվել»։ Որտեղից եկավ այդ սերը։ Ես ասում եմ նրանից, որ դու այդ մեքենան $2000 էժան ես տվել։ Ու ինձ ասում ա, այդ նույնն ա, ոնց որ մամանավաճառը գնի մեջ 2000 դրամ իշնի ու դու սիր արվես իրան։ Կամ ուրիշ խումբ աճուր մեքենա վարողների, այդ են մարդիկ են, որ ասում ես, ինչ ես աճուր մեքենա վարում, չէ՞ որ անհարմար ա, պատասխանում ա. «Ավտոալի»։ Ինձ թվում ա, ինքը պատկանում է մարդկանց խմբին, որ վատ հեռախոս ա օգտագործում, ասում ես, ինչի՞ ես մի հատ նորմալ հեռախոս առնում, պատասխանում ա. «Հեռախոս էլի»։ «Զանգա զանգնելի»։ Ինձ թվում ա, այդ մարդը մի օր մահանա ու ընկնի դժոխք, ու ես հնարավորություն ունենամ իրեն հարց ուղելու, ու հարցնեմ, ասեմ, «Հմ, ոնց ա դժոխքում»։ Պատասխանելու ա. «Դժոխք էլի»։ «Վարվում ենք էլի»։ «Հավերժական տանջանք էլի»։ Շատ հետաքրքիր երևույթ կա, որ նայց հետաքրքրում ա, դա կենթանիների անարդար որակավորումն ա, որ ասում են դելֆինը բարի ա։ Դելֆին ի՞նչն ա բարի։ Կամ սիկ ձուկը ի՞նչ արա, որ ավելի չար ա։ Ուրիշ ձկներից պարտքով փող ա վերցրել, չի վերադարձրել։ Փողոցում աղջիկները հետևից ռեպլիկա գցում։ Կամ ինչ-որ սատանիստական հավաքների ա գնում։ Ի՞նչ արա սիկ ձուկը, որ ավելի չար ա։ Ասում են դելֆինը բարի ա, որովհետև դելֆինը մարդ ա փրկում։ Ժողովուրդ, 90-ականներին սիկ ձուկը գիտեք ինչքան մարդ ա փրկել։ Ասեմ ավելին, եթե մի դելֆինը մի մարդ ա փրկում, 90-ականներին մի սիկ ձուկը մի ամբողջ ընտանիք էր փրկում։ Կենթանի հետ հետաքրքիր երևույթները շարունակվում են, խոսքը գնում ա նրա մասին, որ մարդիկ, ավելի ճիշտ աղջիկները, իրենց շներին, ավելի ճիշտ շնիկներին, ավելի ճիշտ շոնիկներին հագցնում են շորեր, ավելի ճիշտ շարիկներ։ Շան ինչին ա պետք շոր։ Շունը ունի իր մորթին, շունը նույնիսկ ճաշակ չունի։ Ինքամ ինձ հետաքրքիր այդ շան շորերը, որ մաշվում է, ինչ են անում։ Ուղարկում են այդ շան գյուղի շուն բարեկամներին։ Այս վերջերս հեռուստացույցով տեսա, որ կա շների գեղեցկության մրցույթ, որին մասնակցում են շուն մոդելներ։ Ինձ հետաքրքիր այդ շուն մոդելներ, ի՞նչ շների հետ են զույգում։ Ֆուտբոլիստ շների հետ, ասենք ռուս մոդել շանը պորտուգալացի ֆուտբոլիստ շան հետ։ Կամ այդ շների շորերի դիզայնով ո՞վ ա զբաղվում։ Իտալացի գեյ շուն։ Հավ Դոլչե Հաֆանան։ Խոսեցի գերից, ասեմ, որ ես վերջերս Facebook-ում մի հետաքրքիր հոդված եմ տեսել, որտեղ գրված է, որ գիտնականներն ապացուցել են, որ համասեռամոլությունը հանդիսանում է հիվանդություն։ Այդ ժամանակի մոտ առաջացան մի շարք հարցեր, օրինակ, եթե համասեռամոլներն ունեն իրենց դրոշը, ինչի գեմարայով հիվանդները չունեն իրենց դրոշը։ Եթե համասեռամոլներն ունեն շքերտներ, գեյ պարադներ, ինչի գրիժայով հիվանդները չունեն իրենց պարադները, գրիժ պարադներ։ Կամ ասենք, եթե համասեռամոլությունը հիվանդություն է, ես առաջարկում եմ, որ բժիշկները ստեղծեն մի դեղամիջոց,
որը համասարամոլը օգտագործելով կբուժվի։ Բայց ես առաջարկում եմ, որ դեղամիջոցը լինի հաբի տեսքով, որ խմեն բուժվեն, որովհետև եթե դեղը եղավ մոմիկի տեսքով, հիվանդությունը ավելի խորանա մոմիկի խորանալու հետ։ Շնորհակալություն, Վան, հատուկ վիտամինի համար։